Բարձրորակ գորգեր մատչելի գներով, կարար, փափուկ շքեղություն հաղորդեք ձեր բնակարանին։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Տաղավարում հյուրընկալել եմ Արդարադատության նախկին փոխնախարար Տիգրան Խաչիկյանին։ Բարի երեկ։ Բարի ձեզ։ Պարոն Խաչիկյան, դատաիրավական համակարգ, Հայաստանում տեղի ունեցած փոփոխություններից հետո, քաղաքական փոփոխություններից հետո դատաիրավական համակարգի մասին շատ է խոսվել եւ ի վերջո խորհրդարանը նաեւ քննարկեց, ընդունեց այն օրենսդրական նախաձեռնությունները, փաթեթները, որոնք ի վերջո մեզ բերելու են այդ փոփոխություններին, մինչ դրանց միս ու արյուն ստանալը։ Նախ կխնդրեմ առանձնացնել, որպես նաեւ համակարգում աշխատած եւ ձեր գործունեությունը շարունակում եք ծավալել, ինչ հիմնական առաջնային խնդիրներ կան դատաիրավական համակարգում, որոնք նաեւ այս 2 տարվա ընթացքում շարունակում են, այսպես ասած, մեզ համար խնդրահարույց մնալ։ Շնորհակալ եմ, գիտեք, դեռևս անկամուսանողական տարիներից սկսած մինչև հիմա այդ խնդիրը մնում է արդիական, այդ խնդրի արդիականությունը մինչև այս պահ չի վերացել, դա դատարաններում գործերի քննության ողջ ժամկետների ապահովման հետ կապված խնդիրներն են։ Սրանց հետ կապված մենք տարին տարվա վրա ասում ենք, որ պիտի փոփոխություններ իրականացնենք, ավելին 2018 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության նոր քաղաքացիական դատավարության օրենսդրությամբ կարծես թե նախատեսել ենք առանձին տեսակ կատեգորիայի գործերի քննության առավելագույն ժամկետներ։ Բայց խնդիրն այն է, որ ոլորտում կարելի ասել, որ որևէ կերպ իրավիճակ չի փոխվում, որովհետև դեռևս գործերը քննվում են աննախադեպ ոչ ողջամիտ ժամկետներում։ Նախ խիստ անհասկանալի է ողջամիտ ժամկետ հասկացության տեղայնացման չափորոշիչներն ու վավերապայմանները, որոնք առանձին դեպքերում հանգեցնում են խիստ տարանկալ մեկնաբանությունների։ Եվ սա այս պահի դրությամբ ես համարում եմ դատական իշխանության առջև դրված ամենալուրջ խնդիրներից մեկը։ Խնդիրները բազմաթիվ են, գիտեք, մինչև դրանք տեղորոշելը շատ կարևոր է նաև հասկանալ, թե մենք որ ուղղությամբ ենք շարժում, որ ուղղությամբ ենք տեղայնացնում մեր դատաիրավական բարեփոխումները։ Անցյալ տարի մենք ընդունեցինք համապատասխան ռազմավարություն դատաիրավական բարեփոխումների եւ թվում էր, թե այդ ռազմավարությունը պիտի կյանքի կոչվի ընթացիկ օրենսդրական նախաձեռնություններով։ Բայց բանից պարզվում է, որ մենք ընթացիկ օրենսդրական նախաձեռնություններով զատորոշման ու լրացուցիչ տեղայնացման խնդիր ունենք, ապահովել ենք արդյոք այդ դատաիրավական բարեփոխումների ռազմավարությամբ սահմանված, ինչպես նաև մինչ այդ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի փետրվարի 8-ի ծրագրով սահմանված արդարադատությանը վերաբերող ռազմավարական ուղենիշները։ Դիտի հետևյալն է, տեսեք, մենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրով, որի մասին վկայակոչեցի, հիշատակել ենք, որ մենք ցանկանում ենք ստեղծել արդար, անկախ, առաջին հերթին արհեստավարժ կադրերով հագեցած եւ արդյունավետ դատական համակարգ։ Թեպետ այստեղ էլ կա խնդիր, դատական համակարգ ձևակերպման փոխարեն պիտի լիներ դատական իշխանություն, որովհետեւ սա իշխանության 3 թևերից մեկն է, այդուհանդերձ չխորանաք այս եզրաբանական հակասությունների մեջ։ Թվում է, թե սա այն արժեքային գրավականն է, այն տեսլականն է, որին պիտի միտված լինեն մեր հնդածս իրականացված բոլոր բարեփոխումները։ Այդպես չէ։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք խնդիր ունենք, որովհետև մենք այս մասով առնվազն չենք տեղայնացնում կամ ընթացիկ քաղաքականությունը չի հուշում այն մասին, որ մենք տեղայնացնում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրով սահմանված լուծումները։ Իսկ ինչով է դա պայմանավորված։ Պայմանավորվածության հիմքերը չեմ կարող ասել ինչով, ես ավելի շատ կխորանամ առկա իրավիճակի իրավական վերլուծության վրա, թե ինչ ունենք եւ ինչի վրա է իմ կարծիքը հիմնված, որովհետեւ ինչով է պայմանավորվածը պահանջում է վերլուծություններ այլ դաշտում, որին ես չեմ ուզում անդրադառնալ այդ դաշտին առնչվող վերլուծությունների։ Ես խնդրում եմ ընդհանրապես հետեւյալը ներկայումս զբաղվում եմ փաստաբանությամբ։ Մինչ այդ ոլորտի քաղաքականությունը մշակող մարմնի մեջ եմ ներգրավված եղել եւ ապահովել եմ հակակոռուպցիոն ռազմավարության եւ քրեակատարողական ռազմավարությունների պատշաճ մշակում։ Հիմա մի խնդիր է իմ առջև դրված, հիմա որպես արդեն փորձագետի։ Մենք ունենք կառավարության ծրագիր։ Եվ մենք ունենք վերջերս ազգային ժողովի կողմից ընդունված դատական օրենսգիր սահմանադրական օրենքում փոփոխությունների իրականացման փաթեթ։ Ես վկայակոչեցի, չէ՞ որ կառավարության ծրագրով սահմանված է, որ մենք պիտի ձևավորենք հետայսու արհեստավարժներով հագեցած դատական համակարգ։ Թվում է, չէ՞, որ սրա լուծումը պիտի լինի առնվազն է, որ մենք չենք կարող ընթացիկ օրենսդրական նախաձեռնություններով իջեցնել, նվազեցնել արհեստավարժության տարիքային գործող առնվազն գործող շեմա տարիքային։
Ինչու՞ չեմ հանգամանք։ Արհեստավարժություն մենք նկատի ունենք նաև այն պրակտիկան, որը տվյալ անձ արդեն դատավորը պետք է ունենա կամ ձեռք բերի ընթացքում, թե այստեղ զուտ մենք նրա գիտելիքների չափումով ենք։ Շատ կարևոր հարցադրում եք բարձրացնում, արհեստավարժությունը իմ նկատմամբ առնվազն բավական լայն կատեգորիա է, որի շրջանակներում ընդգրկվում է ինչպես անձի մասնագիտական փորձառությունը, մասնագիտական ձեռնհասությունը, այնպես էլ անշուշտ նաև տարիքային շեմը։ Այսինքն սրանք մի քանի հանգամանքների ամբողջական համակցություն են։ Ինքնին մի հանգամանք բերել առանձնացնել, սա սխալ է։ Բայց ես առնվազն խոսում եմ նրա մասին, որ այդ հանգամանքի մասով արդեն իջեցումն ունենք։ Լավ, եթե անգամ դուք կվիճարկեք հիմա, ասեք, որ տարիքային շեմն ինքնին բավարար չէ եւ կարող է որ ավելի փոքր տարիքի անձը ավելի լայն փորձառություն ունենա, ես կբերեմ երկրորդ հանգամանքը։ Կարող է արդյոք կառավարության ծրագրով սահմանված ուղենիշային այս պահանջը համարել պահպանված արհեստավարժներով հագեցած դատական համակարգի պահանջը, երբ որ մենք ասում ենք դատավոր նշանակվելու համար մասնագիտական ստաժի 5 տարվա շեմը այլևս 3 տարի է։ Դե գուցե մասնագիտական վերլուծության վրա է հիմնված նման մոտեցումը գուցե այս տարիների ընթացքում էլի մասնագիտական վերլուծության վրա է հիմնված, որ 3 տարին բավարար է, որպեսզի դու որպես արհեստավարժ դատավոր ձևավորվես, կայանաս եւ իրավասու լինես արդար որոշումներ։ Գիտեք, ցանկացած պարագայում մենք ճիշտ եք ասում, բայց ցանկացած պարագայում մենք ներառյալ այդպիսի տվյալների մասին վկայող փաստարկները պիտի ունենայինք համապատասխան նախագծի հիմնավորումներում։ Մեկ, երկրորդ հերթին, դա չափազանց բարդ է այս պահին որոշել, վիճակագրական տվյալների աղբյուր չկա, թե մենք իրականում այդ 3 տարվա փորձառությունն է բավարար եւ անհրաժեշտ է բավարար, թե 5 տարվա, թե 10 տարվա։ Ես չեմ պնդում, որ 5 տարին է նորմալ, ես չեմ պնդում, որ 10 տարին է բավարար։ Բայց առնվազն մի բան պնդում եմ, որ եթե դու գործող 5 տարին իջեցնում ես 3 տարի, 28 տարվա տարիքային շեմը դարձնում ես 25 տարվա տարիքային շեմ, առնվազն դու հետընթաց ես ապահովում, առերևույթ հետընթաց ես ապահովում արհեստավարժներով հագեցած դատական իշխանություն ձևավորելու գործում։ Ընդ որում սա կարծում եմ աքսիոմատիկ ճշմարտություն է, այն իմաստով, որ մենք չենք կարող մեր դատողության հիմքում քննության առարկա դարձնել բացառությունները։ Իհարկե բացառություններ կան ամեն ոլորտներում, բացառություններ կան եւ որ դեռևս 20-ից 30 տարվա շրջանակներում գործող անձը կարողանում է շատ արդյունավետ գործողություններ իրականացնել եւ իրեն այսպես արհեստավարժության խնդիր չի առաջացնում, բայց մենք մեր ուղենիշները պիտի կառուցենք ոչ թե այդ բացառությունների վրա, այլ մենք մեր ուղենիշները պիտի կառուցենք ընդհանրական մոտեցումների վրա, առնվազն նաեւ այն հանգամանքի հաշվառմամբ, որ մենք գործ ունենք չափազանց նուրբ ոլորտի հետ, դա դատական իշխանություն է եւ ամենակարևոր ոլորտներից մեկի, եթե չասեմ իմ ընկալմամբ ամենակարևոր ոլորտի հետ։ Սա մեկ, ընդ որում ընթացիկ խնդիրները շատ են։ Եթե դրանց մասին հարցեր հնչեցնեք, կանդրադառնանք սիրով։ Բնականաբար կանդրադառնանք, էլի ձեր հիշատակած տարիքային շեմ, արհեստավարժություն, փորձառություն եւ այլն։ Մենք առհասարակ երբևէ ունեցել ենք չափելի գործիքներ, չափելիություն, որևէ մեխանիզմ, մեթոդ, որով մենք կարող ենք չափել։ Եթե մարդ արհեստավարժ է այսքան տարի, նրա համար սահմանում ենք, ապա կարելի է վստահել այս դատավորին կարելի է կորս չվստահել եւ այլն։ Թե չափելիությունը պայմանավորված է զուտ կայացրած վճիռներով, դրանց իրավական հիմքերով, արդարացի լինելով, ինչով ենք մենք առհասարակ չափում, որ կարողանում ենք նաեւ սահմանել արհեստավարժության, այսպես ասած, հասկանալի է, գիտեք, չափելիության որոշակի այդպիսի մշակված ռազմավարություն եւ մեթոդաբանություն արկա չէ։ Արկա չի էլ եղել, որովհետեւ մենք խնդիր ենք ունեցել մշտապես, այդ խնդիրը միշտ որս էլ պահպանվում է, թե մենք կոնկրետ որ ուղղություններով ենք զարգացնում մեր դատական իշխանությունը, կատարելագործում մեր դատական իշխանությունը։ Տեսեք, այս պայդրությամբ ես խոսեցի ընդհանրապես 2 հանգամանքի մասին, բայց մի քանի հանգամանքներ էլ պարզապես էլի ուշադրության արժանի հանգամանքներ են, որոնց մասին հարկ եմ համարում եւս բարձրաձայն են։ Տեսեք, մենք ասում ենք դատավորին պիտի ապահովի ընթացիկ բոլոր մեխանիզմներով դատավորի անկախությունը։ Կտունեք չէ հաստատապես, որ դատավորի անկախությունը ապահովող այդպիսի գործիքներից կարևորագույններից մեկը համարվում է կարգապահական պատասխանատվության ենթարկելու գործում օրենսդրական նորմերի բավարար չափով որոշակիությունը։ Մենք ընդունել ենք ազգային ժողովով նախագիծ, որով որ այս ամբողջ համակարգը ենթարկվել է էական փոփոխությունների։ Չեմ ասում բարեփոխումների, որովհետև դրանք համարել բարեփոխում առնվազն ինձ համար ընկալելի տերմինաբանություն չէ։ Ինչ ենք մենք արել։ Մենք ասել ենք, այսօրվա գործող օրենսդրությունը Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 142-րդ հոդվածը նախատեսում է,
որ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերն են։ Տեսեք 4 հիմք է նախատեսում։ Այսօրվա դեռևս նախագահը չի ստորագրել, դրա համար կարող եմ ասել, որ դեռևս սա գործում է։ Արդարադատություն իրականացնելիս նյութական կամ դատավարական իրավունքի նորմի կոպիտ եւ ակնհայտ խախտումը, դատավորի վարքագծի կանոնների խախտումը, բարձրագույն դատական խորհրդին իր գործունեությանը միջամտության մասին չհայտնելը եւ դատավորի վերապատրաստմանը, պարտադիր վերապատրաստումների ծրագրերին չմասնակցելը։ Վերջին երկուսը հատկապես առանձնացվել են այն պատճառով, որ սրանք դատավորի վարքագծի առավել էական կանոններն են, որոնց խախտումը պիտի բերի դատավորի կարգապահական պատասխանատվության բոլոր դեպքերում։ Ինչ ենք մենք արել առաջարկվող նախագծով։ Մենք վերջին 2 դեպքերը առհասարակ հանել ենք դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի այս հոդվածի թվարկի մեջ, դրանցից մեկը նախատեսել ենք որպես էական կարգապահական խախտում, դրանցից մեկը ընդհանրապես, մյուսի մասով էլ սահմանել ենք վերապատրաստման մասով էլ սահմանել ենք, որ դա խախտում է, որը առնվազն էական կարգապահական խախտում դիտարկվել չի կարող։ Ձեզ տրամաբանությունը հասկանալի չէ։ Դատավորը պարտադիր վերապատրաստման ծրագրին չի մասնակցում եւ դա այս առաջարկվող փոփոխություններով այլևս չի համարվելու առնվազն էական կարգապահական խախտում։ Սա խնդիր է։ Ես ասում եմ խնդիրներից շատ քիչ տոկոսը, որովհետև ձեր եթերային ժամանակը հաստատապես դրա համար բավարար չէ։ Տեսեք, մենք այսօրվա օրենսդրությամբ ասում ենք ակնհայտ եւ կոպիտ խախտում։ Բավարար չափով որոշակի, հնարավոր չի բոլոր հասկացությունները սահմանել 100% որոշակիությամբ։ Բավարար չափով որոշակի արձանագրում ենք, որ ակնհայտ է այնպիսի խախտումը, որը որ չի կարող կասկածի տակ դրվել որևէ ողջամիտ իրավական ենթադրությամբ։ Ինչ է առաջարկվում նախագծով։ Դատավորին բոլոր դեպքերում ենթարկել կարգապահական պատասխանատվության, հիմքում դնելով դատավորի մեղքի գործոնը՝ դիտավորություն կամ կոպիտ անփութություն։ Հայաստանի Հանրապետության դատական իշխանության համակարգում, ճակերտավոր ասած, չկա որևէ խախտում, որը դատավորը թույլ չտա կամ դիտավորությամբ կամ անփութությամբ։ Ինչ է ստացվում, որ հնարավոր չի մի որևէ իրավիճակ, որ չկարողանանք մենք ներառել այս երկու կատեգորիաների ներքո։ Եվ գիտեք, որն է այստեղ ավելի պարադոքսալ, որ մենք չենք կարող մի բան համարել բարեփոխում, երբ որ դրա հիմքերը մենք չենք կարողանում պարզապես ակնհայտ ուրեմն հետընթաց նշանակու, հետադիմական նշանակությունն է։ Եթե մենք բարեփոխում կարող ենք համարել են, ինչը որ գործող օրենսդրության համեմատ շատ ավելի բարենպաստ պայմաններ է ստեղծում իշխանության կազմակերպման այդ թևի համար։ Բայց հենց ձեր նշած այդ հանգամանքով արդյոք դրանով նաև չի բարձրացվում հենց դատավորի կամ դատական համակարգի պատասխանատվությունը, անկախությունը։ Ես ամբողջությամբ կհամաձայնեի ձեր փաստարկի հետ, եթե չլիներ իմ ասածին թղթակցող մեկ այլ դրույթ, որը սահմանված է այս փոփոխությունների փաթեթում։ Արարքը կարող է որոշակի դեպքերում դատավորի կողմից թույլ տրված արարքը կարող է որոշակի դեպքերում չհամարվել կարգապահական խախտում, ուշադրություն դարձրեք խնդրում հետագա ձևակերպման վրա, համարյա դրանք տարածի են վկայակոչվում։ Եթե այն իր խախտման կատարման հանգամանքներով չի հեղինակազրկում դատական իշխանությունը։ Ես խնդրում եմ ինձ որպես արդեն քաղաքացի, ենթադրում եմ ոչ իրավաբան քաղաքացի, իրավագետ քաղաքացի, եկեք դա հասկանանք ոնց է որոշվելու այս հանգամանքը։ Մենք ուր ենք գնում ենք անհարկի հայեցողական բաղադրիչ գեներացնելով բարձրագույն դատական խորհրդի առջև, թե գնում ենք այս գործընթացը հստակ որոշակիացնելու ճանապարհով։ Հանուն անկեղծության պիտի նշեմ նաև, որ այն փաթեթի մասին, որի մասին որ մենք խոսում ենք, այնպես չէ, որ արկա են բացառապես բացասական փոփոխություններ եւ բացասական միտումներ։ Մենք պիտի ցանկացած քննադատության մեջ պահպանենք օբյեկտիվությունը եւ առնվազն արձանագրենք դրական կողմերը, որոնք այս փոփոխությունների նախագիծն ունի։ Հակառակ դեպքում քննադատությունը կլինի միակողմանի, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Իսկ փոփոխությունների նախագիծը ունի մի քանի դրական կետեր։ Օրինակ, նախատեսվել է այն, ինչ որ փորձագիտական հանրությունը բարձրաձայնում էր 1 տարի առաջ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պիտի ձևավորվի այլևս մրցութային ընտրակարգով։ Նախագծում այդ հանգամանքը ներառվել է։ Ներառվել է նաև
այլ բարձրագույն դատական խորհրդի որոշումների կայացման հրապարակայնության եւ թափանցիկության գործիքներ։ Սրանք անշուշտ բարձրացնելու են դատական իշխանության արժեվ դատական իշխանության թափանցիկությունը եւ դրա իրականացման, դրա արժեվ դրված խնդիրների իրականացման որակը։ Այսուհանդերձ ցանկացած պարագայում մենք պիտի պահպանենք օբյեկտիվությունը եւ արձանագրենք, որ գոնե թե կարգապահական պատասխանատվության կառուցակարգերի մասով այս նախագիծը բացարձակապես չի լուծում որևէ խնդիր, իսկ մնացյալ հատվածներով էլ լուծում է խիստ հատվածական խնդիրներ։ Իսկ օրենսգրքում ամրագրված դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ իրականացնելու դրույթի ժամանակահատվածի մասով ինչ կարծիք եք, որը եւս շատ բուռն քննարկումների տեղիք տվեց։ Գիտեք, յուրաքանչյուրս կարող է ինքը իր մեջ որոշակի համոզմունքների գալ, թե ինչ նպատակ է հետապնդում այն կարգավորումը, որը որ սահմանված է այս մոտավորապես ձևաչափով, որ արդարադատության իրականացման մասով նյութական կամ դատավարական իրավունքի նորմի խախտման հատկանիշների հետ կապված լիազոր մարմինը կարող է կարգապահական վարույթ հարուցել միայն 8 տարվա ձևաչափով, այսինքն 2012 թվականից մինչև 2012 թվականը տեղի ունեցած բոլոր դեպքերի մասով այլևս կարգապահական խախտումներ չեն, ուրեմն վարույթներ չեն կարող։ Սա խնդրահարույց է։ Սա, գիտեք, ես համարում եմ առնվազն մի գաղափար հստակորեն դրված իմ տեսլականի առջև, ինչպես եմ ես պատկերացնում բարեփոխումը։ Ես պատկերացնում եմ այնպես, որ չպիտի լինի մի որևէ դեպք, որի շրջանակներում արձանագրվել են մարդկանց իրավունքների զանգվածային խախտումներ եւ այլևս այդ խախտումները չեն քննարկվելու որևէ օղակում։ Իսկ մենք սրանով այդ դրա հիմքերն են կարծես թե ձևավորում, իսկ մինչև 2012 թվականը մենք ունեցել ենք հանրահռչակված այնպիսի գործեր, այնպիսի զանգվածային իրավախախտումներ, որոնց հետ կապված 100%-ով անհրաժեշտ էր իրականացնել նաև այդ վարքագծի կանոնների ուսումնասիրումը այդ ձևաչափով եւս։ Մենք ոնց որ կարծես թե ասենք մինչև 2012-ը ինչ եղել է հաջողություն, բարով վայելեք եւ շարժվում ենք առաջ դեպի նոր հորիզոններ։ Ու նման մոտեցմամբ հնարավոր չէ կատարելագործել դատական համակարգը, առավել եւս հաղորդման սկզբում ձեր նշած հասնել արդար, անկախ, կոռուպցիայից զերծ համակարգ։ Իմ նշածը առաջին հերթին Հայաստանի Հանրապետության վարչապետի երկրի ղեկավարի նշածն էր, որը նաև ամրագրված էր Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում, եւ այո, ես կարծում եմ, որ այս ձևով շարժվելու դեպքում մենք բարեփոխումներն իրականացնում ենք հատվածային։ Մենք չենք կարողանում բարեփոխել համակարգը, մենք վեթինգի նախագիծը, վեթինգի այդ ծրագիրը փաստացի խեղաթյուրել, դարձրել ենք մի, չգիտեմ, առանձին խողովակներով, այո, այդ բարեվարկություն էր անունը վեթինգ էր, անկեղծ ասած այդ տարբեր տերմինաբանությունը մինչև այս պահներ, նույնիսկ շատ ավելի շուտվանից որևէ կերպ հստակեցված եւ տեղայնացված չեն եւ կարծում եմ, որ այդ գաղափարն ինքնին դատավորների վեթինգ իրականացնելու այլևս կարող ենք համարել, որ դա այս նախագծով, այս պահի դրությամբ դեռևս չիրացված կամ ինչ-որ անհասկանալի խողովակներով իրացվող նախագիծ։ Վարչապետը օրերս Facebook-յան ուղիղ եթերում անդրադառնալով քաղաքացիների բարձրաձայնած նույն վեթինգի խնդրին, թե ինչ եղավ վեթինգի հետ, մեջբերեմ վարչապետի խոսքից, նա նշել է, որ դատավորների բարեվարկության ստուգում է տեղի ունենալու, խոսել է բարեփոխումների փաթեթի մասին դատական համակարգի եւ նշել, որ այն խիստ ռելսերի վրա է դնելու դատական համակարգը։ Ըստ ձեզ այդպես չէ։ Ըստ իս մենք դրա իրականացման համար իրավական հիմքեր բավարար չափի իրավական հիմքեր չունենք։ Միգուցե արկա այս նախագծով սահմանված օրինակ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պիտի լրացուցիչ հայտարարագրերի, այսինքն պահանջելու ֆունկցիա ունի գույքի եկամուտների շահերի մասով, այդ մասն է ավելացվել գումարած, իր գույքի փոփոխությունը դատավորի մոտ հիմնավորող փաստաթղթերի ներկայացման պահանջի իրավունք է ձեռք բերել։ Այդ մասով գուցե նկատի ունի Հայաստանի Հանրապետության վարչապետը, բայց լրացուցիչ մասով, որ առնվազն դատական իշխանությունից կարող ենք մենք ունենալ այդ կայուն ռեսերի վրա դրված լինելու տեսլական դատական իշխանության առջև դրված, համենայն դեպս այս նախագծով, որի մասին քննարկում եմ, դա չի լուծում։ Միգուցե ընթացիկ նախագծերով լուծվի, եւ ես կարծում եմ, որ պետք է լուծվի, որովհետեւ դա ռազմավարական գերակայություն է, դա կառավարության ծրագրային գերակայություն է եւ
պիտի ներդնել բոլոր միջոցները դա ապահովելու հարցում։ Էլի վերադառնանք ժամանակահատվածին, ինչ վերաբերում է կարգապահական վարույթներ իրականացնելուն, դե հայտնի է ինչու է այս թեման շատ քննարկվում, ինչու 2012 թվական, ինչու 8 տարի, մինչ այդ Հայաստանում բազում իրադարձություններ են տեղի ունեցել։ Ըստ ձեզ պետք է արդյոք սահմանել որոշակի կոնկրետ ժամանակահատված, թե պետք է սկսել Հայաստանի 3-րդ հանրապետության անկախության օրվանից։ Որն է այդ սահմանը, գիծը։ Գիտեք, առնվազն այս փուլում կարծում եմ ժամկետային սահմանափակում դնելը ճիշտ չէր։ Ժամկետային սահմանափակում դնելը ճիշտ չէր եւ իմ այս մոտեցումը ինչ որտեղ հիմնավորվում է նաեւ Հայաստանի Հանրապետության այս սորեական շաբաթած կարևոր նախագծերից մեկում ամրագրված ժամկետի վերլուծությամբ։ Տեսեք ինչ ենք արել մենք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքով, որպես ժամկետի սկիզբ մատնանշել ենք 1991 թվականի սեպտեմբերի 21-ը։ Հիմա ես հակընդեմ հարցման հանդես գամ։ Ինչն է պատճառը, որ մենք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի նախագծով մեկնարկը սկսում ենք այստեղից, իսկ ահա այս դեպքում մեկնարկը սկսում ենք ուրեմն 98 տարվա այդ ժամկետային կողմնորոշիչներով։ Ես կարծում եմ, որ այստեղ նաև որպես հակափաստակ չի կարող աշխատել այն, որ մենք դնում ենք դատավորի անկախության ապահովման խնդիր, դատավորին լրացուցիչ կաշկանդվածությամբ ուրեմն նոր կաշկանդվածությամբ չօժտելու խնդիր, բացարձակ չի կարող աշխատել, որովհետև մենք այդ կաշկանդվածությունը սահմանափակող այնպիսի գործիքներ ենք սահմանել դատավորին անհարկի կարգապահական պատասխանատվության ենթարկելուց սկսած, որ մենք ուղղակի չեն կարող լուծել այդ առումով տրված խնդիրները։ Այսօր, այս պահին, այս նախագծով ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, դատավորի ամեն արար կարող է գնահատվել որպես կարգապահական խախտում եւ այդտեղ հայեցողական բաղադրիչը պարզապես անսահման է։ Իսկ ոչ մի կոնկրետ ուղենիշ չկա։ Հնարավոր են ուրիշ այլ նախաձեռնություններ, որոնք հնարավոր կդարձնեն 2012-ից առաջ տեղի ունեցած զանգվածային խախտումների կամ կոպիտ սխալների կամ միտումների անդրադառնալ, նկատի ունեմ պարտադիր չէ այս փաթեթի շրջանակը։ Ընթացիկ որ լինի այդպիսի նախաձեռնություն, դա նկատի ունեմ։ Դա նկատի ունեմ ընթացիկ։ Ոչինչ չի բացառվում, միգուցե ընթացքում այդպիսի նախաձեռնություն ի հայտ գա, այդուհանդերձ մինչև այս պահ ինձ հայտնի չէ նմանատիպ որևէ կարգավորում, նմանատիպ որևէ նախագիծ, ես սա համարում եմ։ Նկատի ունեմ դրա անհրաժեշտությունը պետք է բխի այլ հանգամանքից, այլ գործոնից, որպեսզի լինի։ Եթե մենք մեր գերխնդիրը դատաիրավական համակարգն է եւ դուք պնդում եք, որ խնդրահարույց է նման ժամկետ սահմանելը, հա, այս դեպքում մենք պետք է ունենանք որևէ այլ հանգամանք, որը պետք է մեզ ստանի նրան, որպեսզի մենք կարողանանք ժամկետների մեջ այսպես ասած խաղալ։ Գիտեք, ինձ համար անհրաժեշտությունը պայմանավորող թիվ 1 ելակետը հետևյալն է։ Կան անձինք, որոնք սկսած դուք կարող եք ցանկացած պարագայում փաստաբանական համայնքում անհատական հարցումների միջոցով ճշտել, որոնք մասնագիտական պրոֆեսիոնալիզմի առումով վայելում են հեղինակություն, եւ անձինք, որոնք ընդհանրապես այդպիսի հեղինակությամբ օժտված չեն, որոնք փաստում են իրենց գործերը։ Եվ այդ գործերում կան այնպիսի խախտումներ, որոնք անգամ 3-րդ կուրսի իրավաբանական ֆակուլտետների 3-րդ կուրսի ուսանողներին եթե ներկայացնես, կհամարեն դա իրավական երևի աննախադեպ մի բան։ Այսինքն այստեղ ապացուցելիության հետ կապված էլ խնդիր չունի։ Ես ասենք դուք ոնց եք հավրում, եթե դատավորը բազմաթիվ դեպքերում, ասենք ենթադրենք այսօրվա օրենսդրությունը սահմանում է, որ դու ասենք հայցադիմումը, երբ որ ներկայացնում ես դատարան, պիտի կցես գործին օրինակներ, հայցադիմումի օրինակներ, գործին մասնակցող անձանց թվին համապատասխան։ Ենթադրենք գործին մասնակցում է 3 դատավարության մասնակից։ Անձը կցել է 4 օրինակ։ Դուք ոնց եք գնահատում են դատավորի վարքագիծը, ով ասում է, որ 4 օրինակ ես կցել, ես հայցդ վերադարձնում եմ, 3-ը դարձրու։ Կասեք, պարզ տարական օրինակ է սա։ Եվ խնդիրը հետևյալն է, դատական իշխանությունը ունի այդպիսի դատավորներից ազատագրվելու խնդիր։ Իհարկե ունի։ Ինչպես անել դա, անել ընթացիկ նախաձեռնություններով, այնպես, որ դրա իրականացման համար բավարար հիմքեր ստեղծվեն։ Ես կարծում եմ, վարչապետի նկատի ունեցածը սա է։ Հուսանք ձեր բարձրաձայնած խնդիրները ի վերջո իրենց լուծումը կստանան, դուք իրավացի եք, խնդիրներն ավելի շատ են, քան մեր եթերաժամանակը, շնորհակալ եմ։ Հաջողություն։ Հիշեցնեմ, տաղավարում է Շարթարադատության նախկին փոխնախարար Տիգրան Խաչիկյանը։ Շարունակեք մնալ տանն ու հետևել առաջին լրատվականի աշխատանքին։